Գույն աշխարհ դու նոր լույս ես բում բումիկ, կախարդական քաղաք դու հրաշք ես բում բումիկ, ժպիտը քո թակի տոտները բում բումիկ, սիրով լցրու սրտերը դու ամենքի, սիրով լցրու սրտերը դու ամենքի, սիրով լցրու սրտերը դու ամենքի։ Ողջույն իմ թանկագին հեռուստադիտողներ, գիտեք, այսօր մեր բում-բումիկ թագավորություն շատ-շատ փոքրիկներ են հյուր գալու, հարցնում եք ինչու։ Որքանով ես տեղյակ եմ, պարոն Բումը Բոբոյկին և Թութակիկին հանձնարարել է տաղանդավոր փոքրիկներ գտնել։ Նրանք էլ որոշել են բոլորին հրավիրել այստեղ։ Իմ սիրելի փոքրիկներ, դուք էլ եք ուզում մասնակցել։ Դե ուրեմն շտապեք, զանգահարեք 49 99 49 հեռախոսահամարով և եկեք Բում-բումիկ թատերական ստուդիա։ Բարև ձեզ, այսօր եք այսպես արագ շտապում։ Մենք շտապում ենք պարոն Բումի մոտ։ Սվաղում է արևը ջինջան քանքի մեջ, ծլվելում է ծիտիկները պարտեզում անվերջ։ Քիչ էլ քիչ է որ անցնեմ, ինքս քերնեմ դուս ու բոլորից կասեմ բարի, բարի լույս։ Իսկ դու չես հուզվում ընդհանրապես։ Հուզվում եմ։ Հուզվում ես, բայց գիտես չէ, որ դու անպայման կհաղթես, չէ՞։ Բարև ձեզ, այսօր եք այսպես արագ շտապում։ Բում-բումիկ շոու։ Իսկ փոքրիկները այսօր ինչ են պատրաստել, պետք է արտասանեն։ Այո։ Էй, կանաչ աղբեր, էй, ճանաչ աղբեր, արի քեզ հետ բեր անուշահոտ, ծիլ ծաղիկ ու խոտ, կայկաչում վտակ, երկինք կապուտակ, զրանգուն երգեր, գառների մայում, խաղ ուրախություն։ Էй, կանաչ աղբեր, էй, ճանաչ աղբեր։ Շատ ապրես, քեզ հաջողություն եմ մաղթում, չես հուզվում, չէ՞։ Հա։ Հուզվում ես։ Ոչ։ Ոչ, չես հուզվում, դե քեզ բարի ճանապարհ։ Բարև ձեզ, այսօր եք այսպես արագ շտապում։ Պարոն Բումի թատերական ստուդիա։ Դուք եք։ Այո։ Իսկ ինչու եք շտապում այնտեղ։ Որտեղ մեր բալիկներն են շտապում, անհամբեր են։ Այո, այո։ Իսկ ինչ պետք է անեք, արտասանելու եք ներսում։ Ինչ եք արտասանելու։ Ոչ, այդ աղվեսն եմ ես ասելու։ Ամբողջ հեքիաթը գիտես։ Իսկ ես մի փոքրիկը տեսնեմ, գիտի պոչատ աղվեսը, գիտես։ Այո։ Այո, մայրիկներից ձեր փոքրիկները չեն հուզվում։ Ոչ։ Ոչ, ոչ, ոչ։ Ընդհանրապես չեն հուզվում։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, անպայման գեղեցիկ կարտասանեք, լավ։ Լավ, դե գնացեք։ Բարև ձեզ, այսօր եք այսպես շտապում։ Պարոն Բումի մոտ։ Դուք եք։ Այո, իհարկե։ Իսկ փոքրիկները նույնպես շտապում են։ Շտապում են։ Շտապում ես էլի։ Իրենք չեն շտապում։ Իսկ արտասանելու եք այսօր։ Ինչ ես արտասանելու։ Բզեզիկը։ Կասես մի փոքր։ Այ բզեզիկ, բզեզիկ, ինչ փայլուն է քո ձեռքիկ, նստեմ մեջքիդ կտանես, ծառի ծառի հասցնես։ Ապրես, իսկ դու։ Օգնեք, տատիկին, սա տենց անում մի քեյս, թույացել են ձեքեյս, ուսիս պեյացած պեք, ամբայեցեք, ամբայացեք, ու եկունում խնդրում եք ամիացու, տանց եկեֆի տեղցնս, ունկույշ կայնուկոսա, ամենի ուսա։ Շատ շնորհակալություն, դե ուրեմն ձեզ հաջողություն եմ մաղթում։ Դեղնած դաշտերին իջել է աշուն, անտառը կրկին ներկել է նախշուն, պաղ, պաղ մեգի հետ փչում է քամին, քշում տանում տերևը դեղին։ Մերից խիստ հոգնած, տնքալով անվերջ, էշն արածում էր ծաղիկների մեջ։ Բարև, ինչպե՞ս ես։ Լավ եմ։ Այսօր ես գնում։ Բումբումիկ թատերական ստուդիա։ Ինչ պետք է անես այնտեղ։ Արտասանեմ։ Կարտասանես մի փոքր։ Վայ մայրիկ ջան, տես, բակն ու դուռը լի, ինչքան սպիտակ թիթեռ է գալիս։ Շատ ապրես, քեզ հաջողություն եմ մաղթում։ Ոզի, բարձրացի։ Դե ինչ, իմ շատ սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ, այսօր այսքանը, անպայման հետևեք մեր հաղորդումներին եւ կտեսնեք, թե ինչ հետաքրքիր բաներ են տեղի ունենում այս դռնից այն կողմ։ Կհանդիպենք։ Իմ թանկագին բարեկամ, բարև ձեզ։ Պարոն Բում։ Իսկ այս ինչ են անում, այս փոքրիկները։ Մարզվում են փոքրիկները, նախավարժանք ենք մենք կատարում, որպեսզի անցնենք մյուս աշխատանքներին։ Ինչա վարժանք։ Նախավարժանք։ Այսինքն նախ վարժվում եք, հետո նոր Նոր մեր մյուս հաջորդ աշխատանքները։ Տաքացնում ենք մեր մկանները։ Տաքացնում ենք մեր մկանները։ Մեր հեռուստադիտող փոքրիկները շատ են խնդրում, որպեսզի իրենք էլ սովորեն այդ շոզոսեդուրյո, հոպլա, կարող ենք նրանց էլ սովորեցնել։ Այո, անպայման, բա ոնց։ Մենք անցկացնում ենք մարզումներ, խնդրեմ, ցանկացողները կարող են գալ, մարզվեն մեզ մոտ։ Հետևեք, հետևեք, սիրելի փոքրիկներ, եւ դուք կտեսնեք հրաշքներ։ Ես կարող եմ մարզվել։ Այո, խնդրեմ։ Ինչ պետք է անեմ։ Վազք։ Ինչ եղավ։ Ագերց ասած, հոգնեցի։ Ասում եք վազք անեմ, ինչ է, 3 շրջան վազեցիք, հոգնեցիք, պարոն Բում։ Կարևոր է վազելը, չեմ կարող աշխարհի չեմպիոն միանգամից դառնալ, հա։ Ոչ, դրա համար շատ ճանապարհ է պետք անցնել, շատ պարապմունքներ, շատ մրցումներ, շատ աշխատանքներ։ Իսկ ասեք, տեսնեմ, վազքի ինչ գաղտնիքներ կան, հա, որ ես պետք է իմանամ, որպեսզի Նախ շնչառությունը ճիշտ կատարելով, ոտքերը թաթերի վրա վազքը կատարելով։ Թաթերի վրա պետք է Այո, այո, ձեռքերը բռունցք։ Ձեռքերը բռունցք, Այո։ այ այսպես, Ոչ, ձգված չէ, հանգիստ, հանգիստ, մեջքը ուղիղ։ Այդպես չէ։ Մեջքը ուղիղ։ Այո։ Եվ կարևորը շնչառությունը ճիշտ կատարելով։ Ինչպես, ինչպես, ինչպես։ Քթով շնչելով, Քթով։ բերանով, այո, Քթով։ անպայման քթով։ Ճիշտ ասում եք, ճիշտ։ Վայ, ինչ եղավ, պարոն Բում։ Ինձ մոտ ճիշտ ասում։ Ոչ, դուք կարող եք գալ մեզ մոտ, մենք կսովորացնենք այդ ամեն ինչը։ Հա, խոստանում եք։ Խոստանում եմ։ Շատ շնորհակալություն։ Հիմա նորից փորձեմ, լավ։ Գնացի։ Գնացի, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Մեջքը ուղիղ։ Այո, շնչառությունը ճիշտ, թաթերի վրա։ Ահա, դե գնացեք։ Շատ լավ էր մարզումները երեխաներ։ Հիմա անցնենք բադաքայլին։ Ուրեմն ինչ է պատահել, պարոն։ Ո, Ստեփան, ինձ մոտ չէր ստացվում, չէր Ոչինչ, ոչինչ։ Ամեն ինչ դեռ առջևում է, պարոն Բում։ Ինչպես թե առջևում է։ Այո, հələ դեռ մենք պիտի կատարենք բադաքայլեր։ Ինչա քայլեր։ Բադաքայլեր։ Ոչ, ոչ, հիմա դուք կտեսնեք, ոնց ենք մենք կատարում այդ։ Ցուցադրեք հնարքը։ Այո, անպայման։ Ուրեմն առաջ շարք նստեցիք, Նստեցինք, ահա, Ահա, չէ, չէ, տես, չէ, ոտքի թաթերի վրա ոնց են նստել մեր մարզիկները, տեսեք։ Ոտքի թաթերի վրա, Այո, նստեցիք։ Ինչպես, այ այսպես։ Այսպես, ահա, ձեռքերը պահելով։ Որտեղ։ Չէ, վայ, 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 պարոն Բում։ Պարոն Բում, նստեցիք, ահա, հիմա տեսեք, առաջի շարք գնաց, իջ։ Մյուսը, իջ։ Արագ, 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 արագ։ Իջ, արագ։ Իջ։ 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 Իջ, արագ։ Իջ։ Իջ, արագ։ Իջ։ Շատ լավ էր երեխաներ, ուրեմն մենք կանցնենք մեր հաջորդ աշխատանքին։ Օհո, սեմպայ, ինձ մոտ ստացվեց։ Առաջին օրվա համար նորմալ էր, պարոն Բումբումիկ։ Ահա, լավ էր։ Այո, լը դեռ շատ ունենք աշխատանք կատարելու։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Դուք էլ, սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ, եթե ցանկանում եք մարզվել, կարող եք հաճախել մեր թագավորություն։ Որտեղ էր գտնվում մեր թագավորությունը։ Մեր թագավորություն գալու համար պետք է զանգահարել տվյալ հեռախոսահամարներով 091 56 11 77։ 56 11 11 Այո։ 77։ 77։ Շատ Այո։ շնորհակալություն, շատ լավ էր։ Ամեն ինչ թվում է թե հեշտ է, բայց այդպես չի։ Ստացվեց։ Ոչինչ, նորմալ է, պարոն Բումբումիկ։ Շատ շնորհակալություն։ Նստում ենք։ Նստում ենք։ Գնաց։ Իջ։ Ոչինչ, համարյա թե, համարյա թե։ Համարյա թե։ Նման է։ Իջ։ Ստացվեց։ Նորմալ է։ Եկեք նաև հեռուստադիտող փոքրիկ բարեկամների սովորեցնենք, լավ։ Այո։ Աս, աս, Եկեք մեզ, սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ։ Այ! Ուշադիր, դիրքը նստեցիք։ Ուշադիր, նստեցիք։ Ոչ, ոչ, պարոն Բում, դիրքը պետք է նստեն, մեր մարզիկները, իրանց։ Հա, փաստորեն մարտական դիրքը։ Գոյություն ունի մարտական դիրք։ Անպայման, Որն է այդ դիրքը։ Այս դիրքն է։ Սա մարտական դիրք։ Դիրքը, այո, ձեռքերը պահելով, առջևի ձեռքը պահում ենք մարմնի վերին մակերեսը, դեմքը, մյուս ձեռքը մարմնի միջին մակերեսը, չուդան, այսինքն։ Չուդան, Այո, ձեռքերը, ուրեմն մեկ գծի վրա ոտքերը չլինի, մեկ ուսաչափ կողք, երկու հենման կետ, առջև ոտքը մի թեթև ծալված, ոչ, ոչ, թաթը ուղիղ, ահա, այսպես։ Ահա, այսպես դուք աշխարհի չեմպիոններ կդառնաք։ Հիմա մենք ցույց կտանք ձեզ այդ հնարքը։ Խնդրեմ։ Իջ։ Իջ։ Օ, իմ թանկագին բարեկամ։ Իջ։ Ում են հարվածում։ Սա նախավարժանք է, պարոն Բում, որը կարող է դառնալ հարված։ Կարող է դառնալ հարված։ Այո, անպայման։ Որ մասին եք հարվածում։ Հարվածը գնում է հակառակորդի դեմքին։ Դեմքին։ Ձյոդան, այո, անպայման։ Որը մեր օրենքներում դա 3 միավոր է։ 3 միավոր։ Անպայման։ Կարող եք ցուցադրել, ինչպես է ստացվում դեմքին։ Հիմա կտեսնեք, թե ինչպես է պարոն Խնդրում եմ, ձեր դիրքը նստեք, ես ցույց տամ ձեզ վրա։ Լավ, լավ, պարոն Բում, կներեք, կներեք։ Էլ չեք ներառել ձեզ։ Ոչինչ, բան չկա, բան չկա։ Բայց չցավեց։ Հա, դե ես այտենց կատարեցի, որ ցավ չզգաք։ Տեխնիկա է դա։ Փաստորեն դուք իսկական վարպետ եք։ Այ, շատ լավ էր։ Շատ, շատ շնորհակալություն իմ թանկագին բարեկամ, սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ, եթե դուք էլ եք ցանկանում լինել ուժեղ եւ մարզված, անպայման պետք է հաճախեք այս հրաշք թագավորությունը Սենդորիո։